Կենտրոնական բանկի միջազգային պահուստները, որոնք արտահայտված են հիմնականում տարադրամով, արագորեն դատարկվում են։ Այս մասին գրում է 168.am-ը։ Ընդամենը 1 ամսում դրանք պակասել են 255 միլիոն դոլարով, կամ ավելի քան 11%-ով։ Դեկտեմբերի 2 միլիարդ 249 միլիոն դոլարի դիմաց այս տարվա հունվարին կենտրոնական բանկում արտաքին պահուստները մնացել են 1 միլիարդ 994 միլիոն դոլար։ Սա նման կար ժամանակահատվածի կտրվածքով բավական կտրուկ անկում է։ Թե ուր են գնացել այս գումարները, հայտնի չէ։ Փաստ է, որ դրանք սովորաբար օգտագործվում են երկրի տարադրամային պահանջարկը սպասարկելու համար, դա լինի արտաքին թե ներքին հատվածում։ Կենտրոնական դրամատան միջազգային պահուստների կրճատման գործում ըստ էության որոշակի դեր է ունեցել ներքին արժութային շուկայի պահանջարկի բավարարումը։ Արկա է տարադրամային հոսքերի հաշվեկշռի վատացում, ինչը մեծացրել է ճնշումը ազգային արժույթի վրա։ Վերջին շրջանում դա արտահայտվում է հատկապես դոլարի դիրքերի ամրապնդման տեսքով։ Արդեն բավական ժամանակ ամերիկյան արժույթի գինը գտնվում է 490 դրամի սահմաններում։ Թե այն հետագայում ինչպես կդրսևորի իրեն, ցույց կտա ժամանակը։ Ամեն դեպքում մի բան ակնհայտ է, որ թեև այս փուլում վաղ է խոսել դոլարի նկատմամբ դրամի էական անկման մասին, այնուհանդերձ վերջին շրջանի զարգացումները վկայում են, որ դրա վրա ազդող գործոնները ազգային արժույթի համար նպաստավոր դիրքերում չեն։ Տարադրամային ճնշումը ներքին շուկայում մեծացել է, պայմանավորված մի կողմից արտաժույթի ներհոսքի ցածր ակտիվությամբ, մյուս կողմից արտահոսքի առաջանցիկ աճով, գրում է կայքը։